նշեցիք, 19,000-ից ավել Արցախից բռնի տեղահանված մեր հայրենակիցների Հայաստանի Հանրապետության քաղաքացիության ստանալու փաստը։ Ես ուզում եմ հարցս հետևյալ կերպ ձևակերպել, ինչքան մեր հայրենակիցներ կան, որոնք որ դիմել են քաղաքացիություն ստանալու եւ մինչեւ այս պահը չեն ստացել քաղաքացիություն եւ այդ գործընթացը ի վերջո ձեր պատկերացմամբ այն մեր քաղաքացիների, նաեւ ես եմ շատ դիմումներ ստանում, որ ամիսներ շարունակ սպասում են իրենց ստանալու օրվան։ Դուք ունեք տվյալներ, թե ինչքան մեր հայրենակիցները սպասում են դրան եւ արդյոք մինչեւ ինչ ժամանակահատվածի մասին է խոսքը, այսինքն մինչեւ ընտրական պրոցեսների մեկնարկը այդ մարդիկ հնարավորություն կունենան ստանալու անձնագրեր եւ մասնակցել համապետական ընտրություններին։ Այդ առաջին հարցը է։ Երկրորդ հարցս վերաբերվում է Սուրբ Աննա եկեղեցում տեղի ունեցած հայտնի իրադարձությանը։ Ես ուզում եմ ձեզնից տեղեկանալ, արդյոք այդ հրամանը դուք եք տվել, թե ոստիկանության պետն է տվել։ Խնդիրը հետևյալն է, էլի, Դավիթ Մինասյանը դպրոցական է, անչափահաս է եւ լավ չափահաս է, դպրոցական է։ Հարցս լսեք, մի խանգարեք։ Մի խանգարեք։ Ուրեմն հարցս հետևյալն է։ Նման կերպ, ուրեմն բերման ենթարկելու կամ ձերբակալելու պատեհությունը ո՞րն է, այսինքն այդ ասֆալտին ծեփելու շրջանակների մեջ է տեղավորվում, եւ ոչ միայն այդ երիտասարդի հետ կապված, այլ շատ-շատ դեպքերում մենք ականատեսն ենք լինում նման կերպ ուրեմն մարդկանց բերման ենթարկելու, որի իմ կարծիքով եւ իմ համոզմամբ պատեհությունը չկա։ Վերջ։ Շնորհակալություն հարցադրումների համար, պարոն Դանիելյան, ես ասեմ, որ Ղարաբաղից տեղահանված մեր հայրենակիցների մասով ես իզուր չնշեցի, որ մենք ունենք դիմելիության աճ, թեև շատ ու շատ հայրենակիցներ բողոքում են, որ պրոցեսը թվայնացվել է, բայց դա կենսական անհրաժեշտություն է, բայց թվայնացումն է հենց նաև հնարավորություն տվել, որ մենք 3.5 ամսվա ընթացքում այս տարվա կտրվածքով դիմումների թիվը ունենանք շուրջ 7000։ Այլ հավասար պայմաններում անցած տարվա առաջին կիսամյակում մենք ընդամենը շուրջ 4000 դիմում ունեինք ամբողջ կիսամյակի հաշվարկով։ Հիմա ընդամենը 3.5 ամսվա հաշվարկների շրջանակներում 7000 դիմում ունենք ստացած, 36,676 անձի ընդհանուր առմամբ քաղաքացիություն շնորհվել է, ունենք այս պայծրության պրոցեսի մեջ գտնվող 4000 շուրջ, 4-5 հազար վարույթներ, որոնք ընթացքավորված են, եւ առաջիկայում մի մեծ խմբաքանակ նաեւ կուղարկենք նախագահի աշխատակազմ։ Մի կողմից ես շատ ուրախ եմ, որ մեր հայրենակիցներն ի վերջո որոշել են շարունակելու իրենց կենսագործունեությունը Հայաստանի Հանրապետությունում եւ պետության հետ ավելի ամուր կապ ձևավորելու որպես քաղաքացի։ Մյուս կողմից սա նաեւ մարտահրավեր է մեզ համար, որովհետեւ հարթակի գործարկումը, նաեւ գրավչությունը Հայաստանի Հանրապետության ավելի մեծ հոսքեր է ապահովել այս առումով, բայց մենք միայն տարվա վերջին ենք անցած տարվա կտրվածքով ունեցել մեր խոստման մի փոքր ժամանակային շեղումներ, որովհետև նախկինում նշել էի, որ 1.5-2 ամսվա կտրվածքով հանգուցալուծում ենք, հիմա մի փոքր երկար է տևում, բայց արդեն փորձագիտական նոր անձնակազմ ունենք նաև ներգրաված, որպեսզի այս գործերը եւս արագ ուղարկենք նախագահի աշխատակազմ։ Այնպես որ անհոգ եղեք, ես որևէ պրոցես չեմ կապում ընտրական գործընթացների հետ, որևէ ձևով հարցին չեմ անդրադառնում որպես ընտրություն հասցնելու, չհասցնելու թեմա։ Մենք ունենք հանձնառություն այն հայրենակիցների մասով, ովքեր որ ուզում են ստանալ Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն եւ ըստ այդմ պրոցեսը կազմակերպել, մինչ այս պահը ունեցել ենք զրո մերժման դեպք։ Իսկ ինչ վերաբերում է երկրորդ հատվածին, իրականում ազգային ժողովն է ընդունել Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգիրքը եւ ազգային ժողովն է հաստատել, որ թե անչափահասները, թե չափահասները որոշակի հանցագործությունների համար կարող են ենթարկվել քրեական պատասխանատվության եւ ոչ մի տարօրինակ բան չկա, եթե ինչ որ դեպքով խոսենք անչափահասին պատասխանատվության ենթարկելու մասին կամ չափահասին պատասխանատվության ենթարկելու մասին եւ հարգելի գործընկերներ, բերման ենթարկելու պրոցեսն էլ ոստիկանության դասական գործառույթների մեջ մտնող գործող մեթոդ է, եղանակ է, ես չեմ պատկերացնում մի երկիր, որտեղ որ ասենք, որ ոստիկանությունը բերման չի ենթարկի որևէ քաղաքացու, այլ է հարցը պրոցեսը պրոֆեսիոնալ է, պրոֆեսիոնալ չէ, որոշակի շտկումների կարիք կա, թե չկա, բայց կա գործառույթներ, որոնք որ ոստիկանությունը անկախ որևէ ցուցումից պարտավոր է իրականացնել, եւ սա հենց այդ դեպքն է, երբ որ կա հանցագործության առերևույթ դրվագ եւ անձը անմիջականորեն ծագած կասկածանքի հիման վրա բերման է ենթարկվել, ձերբակալվել է եւ ներկայացվել քննչական մարմին։ Համեցեք, Արզո։